Ջարնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից Ցանկացած փողոցից մեկին վերցեք դրեք այնտեղ 10 անգամ Հայաստանի համար ավելի լավ կլինի Հայերը ավելի են փորձանալու Խստանալ ասելով ինչի նկատի ունեք Հարցը հետևյալն է Եթե մենք ուզում ենք գնանք քաղաքակիր ճանապարով, այսինքն չքանդենք պետությունը, ապա այստեղ ժողովուրդը պետք է մասնակցի։ Հարգիշտ։ Եթե ժողովուրդը հիմա 100,000 մարդ ստեղ լիներ, հարցը վերջացած կլիներ։ Բայց այդ 100,000-ավոր մարդիկ կան, չէ՞, որ դժգոհ են, հասկանում են, որ երկիրը կործանվում է, բայց տանը նստած են։ Մեկը մեկին չի վստահում, մեկը մյուսին, հետո գիտեք ինչ, մեր ժողովուրդն էլ է մեղք։ Դեպրեսիայի մեջ է, 2.5 տարի առաջ ոտքի բարձրացավ մտածելով, որ լավ կյանք ունենալու, հիմա ամաչում էլ է դուրս գա արդեն, ոնց որ միջոր դեպրեսիվ վիճակ է եղել, բայց ժողովուրդը այդ վիճակից դուրս կգա, Հայաստանում ինչ որ կատարվի, կատարվելու է ոչ թե ջոկատների միջոցով, այլ ժողովրդի միջոցով։ Պարոն Մանուկյան, Նիկոլ Փաշինյանը չի ցանկանում հեռանալ, ասում է, որ կա ժողովրդի մի հատված, որ ուզում է չի ուզում, որպեսզի ինքը աշխարհի ցանկացած երկրում, ցանկացած ժամանակ միշտ էլ մի հատ հատված կա, որ իշխանության կողմն է լինում, տարբեր պատճառներով, ես հիմա այդ մարդկանց մասին չեմ ուզում խոսեմ կամ մեղադրեմ, դա ի՞նչ նշանակություն ունի, ինքը երկիրը կործանել է, հանցագործը պետք է նստի բանդում, ինքը հանցագործը, վերջացավ։ Դե ինչ կամ շուտ անենք, Սյունիկը հիմա պահպանած կլնենք ավելի շատ, եթե շուտ վերջացնենք այս գործը, հիմա կուշացնենք, էլի բանկը կորցնենք, հիմա էլ պայմանագիր կկնքեն Ադրբեջանի հետ, որտեղ կա ֆիքս են այդ սահմանները, ու հետո մենք մեծ պրոբլեմ ենք ունենալու այդ սահմանները հետ վերադարձնելու, ամեն մի օր մի բան կորցնում ենք մենք, պատերազմը շարունակվում է, այն ակտիվ ֆազան վերջացավ, հիմա էլ գնում է այդ սողացող օկուպացիան Հայաստանը։ Պարոն Մանուկյան, դուք հայտարարել եք, որ կոշտ քայլերի եք դիմելու, որոնք են այդ դրանք։ Կոշտ քայլերը։ Որոնք։ Սա հիմա կոշտ է, թե կոշտ չի։ Կոշտ է։ Երբ որ ամբողջ կառավարությունը շրջափակման մեջ է։ Դուք կոշտը որնա, որ ես իմանամ։ Դուք եք ասել, թե ավելի բացեք հարավածը։ Եթե այս պահին ամբողջ կառավարությունը գտնվում է շրջափակման մեջ, հիմա սա կոշտ է, թե կոշտ չի։ Ըստ էության, 2 ժամից ավել ամբողջ կառավարության բոլոր մուտքերը փակ են, եւ ըստ էության մեր ժողովուրդը գերության մեջ է պահում Հայաստանի Հանրապետության կառավարությունը։ Հիմա սա կոշտ է, թե կոշտ չի։ Դուք ուղղակի բոլորը կոչ արեք, որպեսզի ժողովուրդը գա, հա։ Եթե ուզում են նորմալ պետությունում ապրեն, ես միայն անցյալի մասին չեմ խոսում։ Մենք արդեն կորցրեցինք շատ հսկայական տարածքներ, կորցեցինք հազարավոր երիտասարդներ, կորցրեցինք պատիվ ամբողջ աշխարհում, կորցրեցինք ինքնավստահություն, այդ ամեն ինչը կորցրեցինք, շարունակում ենք կորցնել ու կորցնելու ենք ավելի շատ։ Ապագայի անցյալը նույնիսկ եթե որոնաս, ապագայի մասին մտածելով պետք է արագորեն այդ հարցը լուծել, իսկ այդ հարցը լուծում է ժողովուրդը։ Ինքա, բայց զարմանալի է, մեր ժողովուրդը մի քիչ զարմանալի է։ Ուրեմն ցանկացած իշխանության ժամանակ կան գող ավազակներ, կան ազգին նվիրված մարդիկ, հերոսներ եւ այլն։ Բաժանեց հին ու նորի։ Հետո բաժանեց կոռուպցիոներ, ոչ կոռուպցիոներ։ Զինվորականներին սկսեց դատել դրա համար։ Հիմա էլ ասում է էլիտա եւ ժողովուրդ։ Այսինքն անընդհատ ինքը բաժանում է եւ զարմանալի է, որ ժողովրդի ինչ որ մի հատ հատված կա, որ հալած յուղի տեղ ընդունում է մի հատ սուտ ասան, տգետ, մի հատ փոքր բանը, այն մարշակը բանաստեղծություն ուներ, այն որ մի հատ տարական գալիս է բոլոր բաներին, բոլոր գազաններին սկսում է վախացնել, մի հատ ճնջղուկ գալիս է կծարում, ասում է դա ռազմի վիլիկան, դա պրոստը տարական, հիմա այդ տարական։ Ինչ ասում են վիճելի տարածքները, բայց կարծես թե չեն վիճում այդ տարածքների համար, ո՞րն է խնդիրը, ինչու են այսպես հեշտությամբ հանձնում այդ տարածքը։ Բա ո՞նց հեշտությամբ հանձնեցին Ղարաբաղ ամբողջությամ։ Նույն մարդիկ Ես կոմ մերոնք եմ փակ, այն կողմից փակա